Հայաստանի ազգային ժողովի պատվիրակությունը վերադարձել է Բուդապեշտից ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովի ընթացքում ելույթ է ունեցել Ադրբեջանի ներկայացուցիչն ու իրենց երկրի յուրաքանչյուր հարցի մասին խոսելիս անդրադարձել Արցախին։ Ադրբեջանը նույնիսկ եթե խոսում է, չգիտեմ, բնապահպանական հարցերին, ասում է Ղարաբաղն է ու այնտեղ, չգիտեմ, ինչ որ թույնավոր առնետներն են, որոնք գնում են։ Չգիտեմ, խոսում ենք լուսնի մասին, ասում է Ղարաբաղն է, այն նմանատիպ մի հատ իրավիճակ է։ Թեման շարունակել են պատգամավորները ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովում առանձին քննարկում է եղել Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ, պաշտոնյաներն անդրադարձել են հակամարտության ծագման պատմությանը։ Հայ պատվիրակները ներկայացրել են, որ հակամարտության ծագումը ստալինյան քաղաքականության և խորթային Ադրբեջանի ագրեսիայի արդյունք է, և Լեռնային Ղարաբաղը երբեք Ադրբեջանի մաս չի եղել։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն էլ իրացրել է իր ինքնորոշման իրավունքը և ստեղծել է անկախ պետություն։ Ադրբեջանում իրականացվող հակահայկական քարոշչությունը սև պրոպագանդա, որ իրականացվում է Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի դեմ, դա խոսում վկայություն այն բանի, որ Ադրբեջանը որևէ կերպ պատրաստ չէ այսօր հակամարտության կարգավորման շուրջ արդյունավետ բանակցություններ իրականացնելու։ Նահապետյանն ընդգծեց, որ ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Մայք Թերները փորձի արել կազմակերպել երկկողմ հանդիպում վեհաժողովի ղեկավարության Հայաստանի և Ադրբեջանի պատվիրակությունների միջև, սակայն հանդիպումը չի կայացել, քանի որ ադրբեջանցիները հրաժարվել են մասնակցել հանդիպմանը։ Մենք մեր համաձայնությունը տվել էինք և ուզում էինք ոչ միայն քննարկել երկկողմ ձևաչափով, այլ նաև հանդրադառնալ Հայաստան-ՆԱՏՕ երկկողմ հարաբերությունների։ Պատգամավորները խոսել են նաև մշակութային ջարդի մասին, վանդալիզմի վերջին աղմուկահարույց դեպքը գրանցվեց դեռ Զորում, երբ պայթեցվեց Սրբոս նահատակած եկեղեցին։ Պատգամավորները վեհաժողովի մասնակիցներին կոչ են արել անդրադառնալ այս խնդրին և ներառել իրենց զեկույցներում։ Դավիթ Դավթյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։